Ինչպես է պետությունը աջակցում փոքր և միջին ձեռնարկություններին, ինչպիսին է ՓՄԶ-ի իրավական պայմանները, ֆինանսավորման հնարավորությունները Հայաստանում, այս և այլ հարցերի պատասխանները փոքր և միջին ձեռնարկատարերը կստանան երրորդ սեմինարի ժամանակ, այն կազմակերպել է Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի և տնտեսական լրագրողների ակումբի հետ համագործակցությամբ։ Հիմնադրամը արդեն 4 տարի Հայաստանում սոցիալ-տնտեսական շուկայական հարաբերությունների զարգացմանը նվիրված միջոցառումներ է իրականացնում։ Որպես թիրախային խմբեր ընտրել ենք ոչ միայն Երևան քաղաքից փոքր և միջին ձեռնարկատերերի, այլ նաև մարզերից ենք հրավիրել։ Կարևորում ենք նաև մարզերում տեղեկացվածության մակարդակի բարձրացումը, քանի որ շատերը կան, որոնք տեղեկացված չեն իրենց իրավունքների մասին, իրենց պարտականությունների մասին, այն հարկային արտոնությունների մասին, որոնք իրենց տրվում են։ Նման ձևաչափով սեմինարներ շատ քիչ են պատահում։ Սեմինար, որի ընթացքում կարող ենք և լրագրողներս մեր աշխատանքային ընթացքում ստացած ինֆորմացիան կիսել ձեզ հետ ՓՄԶ ոլորտից և ընդհանրապես գործարար ոլորտից, իրավաբաններից ստանալ իրենց դաշտից եկած արձագանքները և նաև ստանալ ձեր կողմից բարձրացված խնդիրները, որոնք բնականաբար պետական որևէ կառույցի մոտ երբեմն կամ չեն հասնում, կամ հասնելու դեպքում չեն արձագանք անհրաժեշտ չեն ստանում։ Շատ կարևոր է, որ այս միջոցառումը հնարավորություն է տալու ինչպես փոքր միջին բիզնեսի ներկայացուցիչներին վերհանել այդ խնդիրների ամբողջ փուլը, այնպես էլ տեսնել, թե պետական ինչ աջակցության ծրագրեր կան, այդ թվում օրենսդրության բարեփոխումների, իրավական աջակցության, ֆինանսական աջակցության, որովհետև այս բոլոր ուժերը համատեղելով է միայն հնարավոր արդյունքի հասնել։ Երրորդ սեմինարի վերջին օրը փոքր և միջին ձեռնարկատերերը կայցել են Աբովյան քաղաքում գտնվող մի ձեռնարկություն և կծանոթանան բիզնեսի հաջող կառավարման օրինակի։